Եկեք տղաներ մի պահ մորանանք մեր բոլոր ծանոթ ու հիշող կանանց։ Ես բարձրացնում եմ մի ուրույն կենաց երկչույթ Ջերիս Ջափլինի համար, որձի ձայն մեջ մեր երջանկյան օրերի անանց կարոտը սերու խիղճը մնաց Ջերիսի երգեց։ Մաստիր վայել երկնքում հանգավ մարելով գնաց, բայց երկը մնաց ձայնը Ջերիսի ամմահ բլուսների, որի ձայնի տակ շաշունջ անցավ մեր անհոգ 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 օրերի։ Ջերիսի երգեց, ու այդ բլուզներ տակ որտակնը որ այն անում ներքինը։ Խմեք տեղաներ, կեցը Ջերիսը մեր ջայլության միակ տիկինը։ Սիրուն արջիտ դուման ացել ես գեղեցիկ կապցես, որ ես էլ առաջվանը չեմ լինի։ Գուծ է դա լավ է, գուծ է վատ, ես արդեն ձեր մուր ճաղատ, դա սեքսի հետ դա մեն է մինը կատ չունի։ Ունի, ունի, իշգիտեք, եր Լինիս է տսպիտակ, այն ինչ պահում ես պեշին տակ, ունի աշուշտ միջազգայի մեզ բագարդա։ Լինես տատիկ, թե լինես կուս, մեկ երկուսով սիրում եք բլուս, Երևանի սիրուն աղջիկ, դու տեր կոգինը չէ գիտես, ո ես, Երևանի սիրուն աղջիկ, Սիրելի կանայք աղջիկներ, շատ ջրտացեք, շպիտը հարթում է ձեր ճակատի կնճիրները, ավելացնում թշերի փոսիկներ, որոնց համար ձեր արուները խելքամաղ են լինում։ Միան լայք տկտակ, խնդրում եմ միան լայք եք ինը։ Ես ու հոր է որ տղամը հորանդայից չը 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 չը
Oyim չեք նախ Facebook-ին է Բրջոյում է կեզ մգնիկս Ում որացած պատար տարիկս Ես կդնեմ կոտակի կլիկս Կտագավոր չէ դա բնավ Չէ որ տեսերը վիրտուալ է Ինչպես ծում եկում ես նա Ես խորտակելը անհնար է Ես լայքում եմ քեզ Դու լայքում ես ինձ Ում լայքված եմ էլ կյանքը նորից Ես լայքում եմ քեզ Դու լայքում ես ինձ Ում եմ գոհիկ լայքած այս կյանքից Ոչ քողոշ մի մաս Ոչ կոտանդը, ոչ թանդը Չէ որ նույնիս սեքսի հարցում Սայտում որորն էլ անտահանդը Կգա մի օր կհասկանաս Այս վիրտուալ կայֆերի փայլը Եվ վերջապես մեկին կտաս Սեքսուալ կրքերի ֆայլը Ես լայքում եմ քեզ Դու լայքում ես ինձ Լայքված եմ իմ կյանքը նորից Ես լայքում եմ քեզ Դու լայքում ես ինձ Ու մենք գոհ ենք լայքած այս կյանքից Ես լայքում եմ քեզ Դու լայքում ես ինձ Լայքված եմ իմ կյանքը նորից Ես լայքում եմ քեզ Դու լայքում ես ինձ Ու մենք գոհ ենք լայքած այս կյանքից Մի հատ լայք կտանք Խնդրեմ եմ լայք դրեք Ես մի կուտանք Անի դու դեմք ես Ուրեմն կանի ես այդ արգելված երկերի շարան, որը արգելել է ուզուրպատոր Վախթանգ Դահանքյանը։ Այդ երկերը կոչում են սեպագիր երկերի շարք, շուտով ես հույս ունեմ, որ լույս կտեսնեմ վերջապես է սեպագիր, դե մաքուր հայերենով ասած սպորտ, էկոլոգիա և պոլիտիկա կամ սեքս Երոտիկա և պորնո, այդ երկուսն է նույնը։ Ես չգիտեմ հիմա, ես ռիսկ անեմ երկեմ, այդ արգելված երկերի մեկը, բայց ես ունեմ ոնց, այդ չին։ Մի խոսքով ազատություն խորհրդային սեքսի հայ վետերաններին։ Հա։ Երկ ուրեմն առաջուներ բազմաբովանդակը սենց Վերնագիր կոչում էր տրալալալալա Հիմա շատ կարճար կոչում ընդհամենը 130 000 մարդը լայքել բայց ոչինչ Լավ կլինել այսօր մի տեղ իրար հետ գնալի Ավելի լավ է մենք այնտեղ իրար միակ նալի Ուշին էիք մի նոր կարույց իրար գրկած եմ ուղբուս Ու ես կեզ տրալալալալա, տրալալալալա մինչև լույս Ուշին էիք մի նոր կարույց իրար գրկած եմ ուղբուս Ու ես կեզ տրալալալալա, տրալալալալա մինչև լույս Ինչին մասին լրում եմ մենք, թո այդ գիշեր զրույս դարնա Մի այն դրդուտ ու մի գնա, ու մինչ եմ վերջ ինձ հետ մնա Ես գոզած նայնքան կանեմ, որ կան այնքան, որ դու ուզես Չէ որ ես շատ եմ երազել, տրալալալա, տրալալա կեզ Ես գոզած նայնքան կանեմ, որ կան այնքան, որ դու ուզես Եվ այս շատ եմ երազել, մի օր տրալալալա կեզ Իսկ առավոտը եպ բացվի, ու դու երդեր կնացլի
կնայս, թագունդ էր մակըտ կթաշեն, ու հիացած կնայեն կեզ, ու հայաց գիրցս ջերմացած, դու կնդս նայես ու կշրտաս, ու կսկսվի մեր գիշերվա, տրալալալա, տրալալալա, ու հայաց գիրցս ջերմացած, դու կնայես ու կշրտաս, ու կսկսվի չորորդակա, տրալալալա, տրալալալա. Vazdımdır kandır arastralalalayı İçi masinler rümen rümen Togişenere kadari Yete partnerlik bitba hey O mi torek zırkiz gına Ez bu çarşkan el umet pek Tralalalalalala Yete partnerlik bitba hey O mi torek zırkiz gına Ez bu çarşkan el umet pek Տատիկի, ինչու է լալիս, տատիկը, մեջ մեր ուրեմն հիշել է վիլիսը, որ մեջ պապիս տալիս էր, եվ վերջ ասեց, լխասպով. Չէ, անդանդյալ երկի, երկի երկի երկի, չէ ժողջան, ես ուզում եմ ավելի խաղա, վերջան, Էկոլոգիապես մաքուր երկեմ մի բույսի մասին, որի տակ սովորաբար կատարվում է տրալալալա։ Երկար մեր լեզվաբանական ուրեմն Բրյուսովի ինստիտուտ Այմարդ, այսօր հետորնա չէ, ասմա առաջ Բրյուսովի վրա էիք, հիմա Բրյուսովի տակ երկար։ Հետո Մոսկվայ Մորիս Թորեսը և Թորես Մորիսը, մի խոսքով, եկեք լեզվաբանական երկար պրպտումներից հետո ես վերջապես հայտնաբերեցի, որ հայկական ժողովրդական անգլոսաքսոնական ես բառը առաջացել հայկական ժողովրդական համով հոտով ես բառից, եկեք ես ենք միասնի, իմ ջարդ ես են ինել է երեմ մորդից. Եկեր վաճարում, մատրիք հատիկ, կերևի տակ, բավացար եվ եմ բաժանում, ես, ալևացար եկեր վաճարում, ավեն փոտիկ, հատիկի հետ, մի կիճար եվ եմ նվիրում, իչպես զավիկ այս կայում, բավացեմ հասկրևի տակ, բայց ես ունեմ մի նպատակ, որ դու կարև միշտ ունենակ, ես, արև արձաղիկ եմ բաճարում, հատիկ հատիկ կեղևի տակ, բացարև եմ բաժանում, ես, արև արձաղիկ եմ բաճարում, ամեն փոքրիկ հատիկի հետ, մի կիչ արև եմ նվիրում, ճակատագրերը մարդկային նման են այս հատիկներին, իշպես մարդիկ արևի տակ, ամեն հատիկ ունի դիմակ, բայց ես, արևացաղիկ եմ բաճարում, հատիկ հատիկ կեղևի տակ, բավացարև եմ բաժանում, ես, արևացաղիկ եմ բաճարում, ամեն փոքրիկ հատիկի հետ, մի գիչ արև եմ նվիրում, իշպես ծավիկը այս կայուն, մարդիկ ունեն սովորություն, մի շարջվել դեպի այնքով, որտեղ գտնում են ջերմություն, բայց ես, արևը ծավիկ եմ աճարում, ամեն փոքրիկ հատիկի հետ, մի գիչ արև եմ նվիրում, մարդիկ այնքան զարմանալի, նման է այս հատիկներին, հինում են հում, աղի, բավա, ծավակ, մեկ, մեկ եմ պեջացած, դե ես, արևածաղիկ եմ աճարում,
մատիկ-հատիկ գերեվիտա պահացարև եմ բաժանում աստով օրերը մեր կյանքին նման է դարևը ծաղկին սկզբում ծաղկում եմ գեղեցին հետո այն համ ու չոր հատիկ թու ես պահացարիկ եմ պատճարում մատիկ-հատիկ գերեվիտա պահացարև եմ բաժանում Արևածաղիկ եմ աջարում, ավեն փոքրի հատիկի հետ մի քիչ արև եմ նվիրում ու քանի դեռ ապրում ենք մենք, եկեք դիմակը մեր արև չէ որ ամեն դիմակի տակ պահած արև կա ու մի կյանք ծապերով գնացինք եւ ես Արևածաղիկ եմ աջարում, հատիկ հատիկ կերեմ տակ որով ավարտվում են հայկական բոլոր լավագույն բառերը ճզզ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 զ
Բահրամին,